հանձնարարում եմ ձեզ վաղ առավոտյան, գնում եք այդ ջրեղի տարածներում, նայում եք անհատական մարդիկ ինչ խնդիր ունեն, քանի օկեն ինչ պրոբլեմներ ունեն։ Մայիսի 26-ի հերերումների հետևանքներն ուսումնասիրելու, վնասները հասցեագրելու, մարդկանց կարիքները գնահատելու Գագիկ Ծառուկյանի հանձնարարությունից ժամեր անց հիմնադրամի աշխատակազմն ու թիմակիցներն արդեն աղետի գոտում են։ Լոռու և Տավուշի տարբեր բնակավայրերից փրկվել և տարհանվել է մոտ 450 մարդ։ Բնական աղետից ահռելի վնաս է կրել ավելի քան 30 քաղաք ու գյուղ։ Փլուզվել են միջհամայնքային բնակավայրերը միմյանց կապող կամուրջները։ Սանահին կայարան թաղամասն է, ջրի տակ մնացած ավտոմեքենաներ, քանդված ճանապարհներ, աղետի հետքերը դեռ թարմ են։ Ամբողջ կյանքում աշխատել, չարչարվել, տուն են դրել, մի քանի րոպեում ամեն ինչ կորցրինք, վարարած ու հունը փոխած գետը սրբեց տարավ, ասում են աղետի գոտու բնակիչները, բայց փառք են տալիս Աստծուն, որ ողջ են։ Տանն ենք փախանք դուրս եկանք երեխեքիս, տղես ընկերները, բոլոր հարևանները, ջահելները հանեցին բալկոնով, մենք ես ու հարսս բացեզով ենք դուրս եկել, ջուրը ստեղից էս, բկնեիցս հետ մի կեր, օգնեցին մեզ դուրս ենք եկել ու ես ու ել ես քանի օր մեր վիճակին այսենց թափում ենք, դեն ենք ածուսանք հանսավ դենացել ու թափել ու բաներ են։ Ամենա առաջնային, ամենա հրատապ խնդիրը որն է, որ հենց ես պահին պետք է լուծել կարգավորել։ Նոր կակրած էր կալի բաները նաև, Գագիկ Ծառուկյանը որ խոսում էր, մենք դուժված մարդիկ ենք, տկլոր-մկլոր դուրս ենք եկել, հավոր վիճակա, սահալալ կրտնքով արած բանը, աշխատել ենք, ստեղծել ենք։ Այս բոլոր բնակելիների առաջին հարկերում նույն պատկերն է, 4 օրում հազիվ կարողացել են տիղմը դուրս բերել, մարդկանց մի մասը հյուրանոցներում են, մյուսները բարեկամների տանը։ Սանահին կայարանի մյուս հատվածի բնակիչներն էլ արդեն մի քանի օր է շրջափակման մեջ են, կամուրջը փլուզվել է, արտաքին աշխարհի հետ կապը միայն հեռախոսով ու այս ճոպանով է, շրջափակման մեջ հայտնված 16 ընտանիքի սնունդ, անհրաժեշտ պարագաներ, փրկարարներն այսպես են տեղափոխում։ Գագիկ Ծառուկյանի հանձնարարությամբ աղետի գոտի հասած թիմակիցները դեբետի մի ափից մյուսը հեռախոսով են ճշտում, ով ինչի կարիք ունի։ Ինչ առաջնային անհրաժեշտության ապրանքների կարիք կա, մենք փորձում ենք հասկանալ, ինչպես անել, որ մեր օգնությունը ավելի հասցեական լինի։ Կարող եք ինձ ասել։ Մեր խաղի անհրաժեշտ որ պետք է, ահա, մետաղալ արապետ, մեկ էլ 60-70 մետրի հողովածապետ, որ մենք մեր հիմնական ջուրը կարենանք անցկացնենք, միացումը տանք, տների ջրեր նվի։ Հասկացա։ Հետա անհրաժեշտ մեկ էլ ունենք մի հատ կիսապրճատած դվիժոկ։ Շատ լավ, ես ձեզ հասկացա, մենք խնդիրները գույքագրեցինք ու առաջիկայում անպայման կաշխատենք լուծում տալ դրանց։ Նույն պատկերն է նաև Ալավերդի քաղաքում, քանդվել է միջպետական ճանապարհը, ջրի տակ են մնացել բազմաթիվ ավտոմեքենաներ, հիմնականում տուժել են Թումանյան փողոցի բազմաբնակարանները, կենցաղային ամբողջ տեխնիկան ջրի մեջ էր, մարդկանց նավակներով են տարհանել։ Ջուրը լցված այլ են, հենա նայք ձեր մոտից ավելի հեշտ է երը, մեջը ջուրը եղե, պարկետը լրիվ հանած է, հանվելա, ինչ տեխնիկա կա, խալադինիկը պարկացրել էր գետնին, լվացքի մեքենան վառվել է, տենտեղ մսաղած եւ այլն այդ մանր բան էր, կառավարությունից բանից բռնած, սորել էր մի գարդիրովը քանդվեց ընկավ նոր, ոչմ լրիվ մեր տունը ոնց զրոյական, այս ամբողջը ինչ կա լրիվ ջրի մեջ այլ էր, այս անկողիններից բռնած նայ կառավարների մեջ է, եկեք մի բան արեք, կառավարների մեջից էս խնդրեմ, ուղակի մեքենա չի կարում քաղաքան հայատ մտնի դեր որ գործեն անում, թե չէ մենք կհանենք այս ամեն ինչ թափելու։ Ստեղից ուրեմն այնց գետ էր հոսում, գետ եմ ասում, ասում եմ այ մարդ սա այս որտեղից է գալի,
Ես մեր հայատով երկրորդ դեպետներ անցնում։ Պանցարքյանի ցանկությունը այն է, որ տրամադրվող աջակցությունը լինի հասցեական, այսինքն այն օգնությունը տրամադրվի տուժած բնակիչներին, որոնց կարիքը ամենաշատը այս պահին ունեն։ Գնում ենք մենք այսօր հագուստ ել սաղ, ցեխի ջուր, դա չի էլ մաքրվի, չի էլ լվանվա, դիվան կարավաթա, բանա, սաղ, տանն ինչ կան ռիփ թափելու։ Ալավերցիները դեռ տներն են մաքրում, չգիտեն էլ, երբ կարող են վերադառնալ ու արդյոք ապրելու ենթակա կլինի խունացած պատերով բնակարանը։ Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանան է նաև տեղեկություններ տալիս ու ներկայացնում առաջնային խնդիրները։ Պանցարգանի այսպես ցանկությունը մեկներ, որ նաև տեղի անհետից դուժած համայնքների մեր եկեղեցիների հոգևոր սպասավորների հետ հանդիպել, հասկանալու, որտեղ վստահաբար այս օրերի ընթացքում դուք շփվում եք հավատացյալների հետ և վստահաբար դուք էլ տեղյակ եք, թե առաջնային անհրաժեշտության ինչ խնդիրներ կան, ինչ խնդիրներ ունեն համայնքի բնակիչները, որպեսզի մենք կարողանանք ցանկությունը մեկնել, որպեսզի օգնությունը լինի հասցեական, լինի նպատակային։ Այսօր մենք փորձելու ենք լուծել այսօրվա խնդիրները, բայց այսօրվա խնդիր չէ մենակ, ինքը եթե աղետի գոտի է, ուրեմն խնդիրները շարունակվելու են, մարդիկ պիտի կարողանան ապրել, մարդիկ կան, ովքեր հացի խնդիր են ուղղակի լուծում մետ մի փոքր բուդկայով կամ չգիտեմ մետ մի փոքր սեղանիկով, և այսօր դա էլ է լուրջ խնդիր։ Ես կառաջարկեմ մենք կարիքների գնահատման այս փուլը ավարտենք, հասկանանք ինչն է ավելի շատ անհրաժեշտ ժողովրդին, որ ըստ այդմ նպատակային փորձենք օգնել, որտեղ միգուցե մի թաղամասում պետք լինի հագուստի խնդիր, մյուս թաղամասում միայն սննդի խնդիր լինի։ Շատ բարի, մենք ուրեմն այսօր կարձանագրենք, այո, կարձանագրենք այն, ինչ որ կա, այո, և հաջորդիվ արդեն ձեր հետ կապի մեջ կլինենք։ Շնորհակալություն ենք հայտնում, մեր օգնությունն ենք բերում, որ այս ծանր աղետի մեջ մեր ժողովուրդը մենակ չէ, և տարբեր կազմակերպություններ, կուսակցություններ, անհատներ, ձեռներեսներ փորձում են իրենց աջակցությունը ցույց տան, որպեսզի կարողանանք միասնական այս արհավիրքից դուրս գանք։ Աստված մեզ ուշ կարողություն տա, Աստված օրհնի բոլորին, հուսանք, որ ամեն ինչ լավ է լինել։ Աշխատանքային խմբերը հասցնում են լինել աղետի գոտու գրեթե բոլոր բնակավայրերում, այնտեղ, որտեղ անհնար է հասնել, մարդկանց հետ կապ են հաստատում հեռախոսով։ Ամբողջությամբ տարհանված Քարկոփի բնակիչները գրեթե ամեն ինչ են կորցրել։ Շրջափակման մեջ գտնվող ևս 7 համայնքի տուժածների հետ նույնպես կապ են հաստատում ու տուն առ տուն ճշտում, ով ինչի կարիք ունի։ Համբակ համայնքի Վահագնաձոր գյուղի բոլոր հողատարածքները, այգիները, ապամեր տնտեսությունները ջուրը քշել տարել է։ Յուրիկ Հակոբյանը պատմում է, գիշեր ցերեկ չի քնել, խնամքով մշակել, ավարտել էր գարանացանի աշխատանքներն ու սպասում էր բերքին, որն ամբողջ տարվա ապրուստի միջոցը պետք է լիներ։ Այս լրիվ այգի է, թնձորները, ծառները, լոբի է, կարտոշկին, ես տրում եք իրով նանցայի կերեմ, գնեմ էի, գալիս էի, սարի էի բերեմ, լովին սարի էինք տալի, ես ինչ գիտեմ, որ մին ասում։ Վահագնաձոր Ձորագետ գյուղերում էլ նույն պատկերն են տեսնում։ Աղետի գոտու խնդիրները, ինչպես և հանձնարարված էր, կարճ ժամանակում արձանագրված են։ Ուշ երեկոյան մարզային այցի արդյունքները աշխատակազմի ներկայացուցիչները զեկուցում են Գագիկ Ծառուկյանին։ Եվ այսպես, առաջին անհրաժեշտության պարագաներով բեռնատարների առաջին խումբը ճամփա կընկնի մի քանի ժամից։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։